հաջերի երաժշտությամբ առատ առավոտը եւ հիմա է շարունակելու խոսել երաժշտությամբ։ Ղասպեր կացտա պարտնացրու քրոջը։ Ձեր առավոտյան բարձրում են ամարտը չսկսենք։ Մենք մեկ շաբաթից հայրիկի հետ տանը կլինենք։ Ղաս, լսում ես ինձ։ Կվերցնես կաթը սառնարանից։ Իսկ կխված կաբրիկները վերևի պահարանում են։ Չեչեքներես ներքևի։ Ալո։ Քոջելության ծամրան ծրտին, կարողացան իմ քար սրտին, ամառային արև բերելու շուստալ իմ անգին։ Ես քեզ տեսա ու այդ օրից, կյանքը սիրով լցվեց նորից, քեզ տարբերել է սիրտս բոլորին։ Mm-hmm.